Անդրադառնանք իկաշպանություն Արցախի ակցիաների, որ շարունակում են ծավալվել հիմնականում մայրաքաղաքում, բայց նաև մարզերում, անգամ կրակի տակ հայտնվելու սպառնալիքի տակ պետք է շարունակենք մեր ակցիաները մինչև իշխանապողություն, եթե ցանկանում ենք վաղը որպես պետություն և ազգ գոյություն ունենալ։ Հանրապետության հրապարակի հանրահավաքից հետո քաղաքացիները Երևանի կենտրոնական փողոցներն են փակել 3, այդպես պատասխանելով ԿՊԱ-ական Անդրանիկ Քոչարյանի այն սպառնալիքին, թե պետական շենքերի պաշտպանությունը կարող է իրականացվել նաև կրակելով։ Տասնյակ մեքենաներ ողջույնի ազդանշան են տվել իրազեկման ակցիայի մասնակիցներին, Երևանի ճանապարհները կարող են փակ մնալ, միայն թե բացվի Արցախի կյանքի ճանապարհը, հայտարարել են վարորդները։ Ինձ միայն խանգարում է, որ դեպի Արցախ ճանապարհն է փակ, դա է ինձ խանգարում, եթե ճանապարհը բաց լինի, ես հաստատ չէի լինում, լինելու էի Արցախում, ես տանելիք չունեմ։ Ինչպես եք դուք տեսնում ճանապարհի բացումը դեպի Արցախ։ Ոնց որ 90-ականներին է բացվում։ Եթե մենք ստեղ ազգովի չկանգնենք, մենք ոչնչանալու ենք ուղղակի որպես ազգ, որպես պետություն, որպես ժողովուրդ, ու քարտեզի վրա չի եղել ուղղակի Հայաստան։ Դրա համար ոչ պետք է վախենալ, ոչ պետք է ընկրկել, ոչ էլ պետք է վախենալ կրակելուց։ Եթե իրանք են կրակում, թող կրակեն, եթե ոչ փորձենք փրկվենք գոյնը պայքարի միջոցով։ Ժողովրդի վերջի հույսն է եւ պայքարի վերջի շանսն է, որ կարողանանք հաջողության հասնենք, դուրս վռնդենք Նիկոլին եւ իր ԿՊԱ-ական խմբակին եւ հասնենք հաջողության, նոր կառավարություն ստեղծվի համաժողովրդական ընտրության արդյունքում եւ վեճ դնենք մեր ժողովրդի պարտվողական այս 5-6 տարիների ընթացքը։